պատրաստումից հետո նա վերադարձել են չոր հիվանդության պատճառով չի ներկացել աշխատանքի Եվ հիմա չի ներկացել աշխատանքի հիվանդության պատճառով։ Իմ տեղեկությամբ, իմ տեղեկությունով ինքը մոտավորապես չգիտեմ քանի օր, երևի նոր տարվա օրերին եղել է Հայաստանում, հիմա Հայաստանից բացակայում է։ Սա ինձ տրամադրած տեղեկությունն է մարզպետարանի կողմից, քանի որ այդ հուշիմնա գտնվում է մարզպետարանի ենթակայության տակ։ Եվ առողջապահության նախարարությունը պարտավոր չէ զբաղվելու տնօրենը տեղում է, թե տեղում չէ։ Այդ հարցերով, եթե իր ենթակա հիմնակը չի, դա զուտ իրավաբանորեն մարզպետարանի գործառույթն է։